կազմակերպ և ամենաօր համբահն է, նույնիսկ 1915 թվականին այսպես չէր։ Երբ Լևոնը քանդում էր Հայաստանը, ամեն ինչ ինձ համար արդեն պարզ էր։ Պարզ էր, թե ինչ է կատարում, երբ որ խոսում էին, մարդիկ ծիծաղում էին, Ռուսաստանը հզոր է, հրեաները կառավարում են աշխարհը, երբ ասում էր անգլիացիք, սկսում էին ծիծաղել և այլն։ Երբ որ հասավ իրենց, արդեն հասկացան, որ այս ամենը ճշմարտություն է։ Եվ այն ֆիլմը, որտեղ որ Մայքլն էր գնացել և այդ դյուրահավատ արիստոկրատին, կարելի ասել, կրպանը հոտած խնձոր էին գցել, դա ինձ պարզ էր, և ես խոսում էի շատ տխուր, եթե հիշում եք, միայն անցած ֆիլմից, 100%-անոց ֆիլմից սկսեցի խոսել արդեն ես իմ լեզով, իմ ձևով, և ամեն ինչ սրանց հետո, թող իրենք իրենցը կատարեն, ես այլևս չեմ խառնվելու, միայն մի քանիսի հետ կապս կպաշտպանեմ, քանի որ այսօր այնպիսի պահ է, որ պետք է մանրամասն այս բազմավեկտոր խնդիրը վերլուծենք և հասկանանք, որտեղ է թաքնված իրական ճշմարտությունը։ Դրա համար սկսենք իրական և կեղծ։ Եթե մենք վերցնում ենք Ռուսաստանը, Սովետական Միություն և այլն, ապա 100 տարվա մեջ 3 անգամ կարգը փոխեցին։ Իրենց բարեկամ ցարին սպանեցին ազգակցական կապ ունի Էժբետայի ամուսնու հետ, նրան սպանեցին ընտանյոք հանդերձ, որպեսզի Ռուսաստանը չունենա այլևս ցար, որից հետո հեղափոխություն եկան Ֆինլանդիայով, հեղափոխություն կատարեցին նաև լատիշական Ստրելկովի դիվիզիան, որից հետո հեռացան լատիշներին, էստեղ այս մասերում գնդակահարեցին, և որից հետո Ելցին, Գարբաչով այդ անգլիական լրտեսներին, հիմա այս լրտեսը, սա իրականում Գերմանիայում պատրաստված լրտեսը, այս լրտեսը հասկացել է, որ սա նաև իր տերերը, իր վերջն են բերում և փորձում է իրեն փրկել, թե իրոք Ռուսաստանին և մեզ տանում է կործանման։ Դրա համար այս ամենը պետք է ճշտել, և այսօր իրականում մենք ունենք մեկ միայն հարց, ճշտել սրա հարցը, իսկ Արևմուտք կոչված է, հարցը արդեն ճշտված է, սա նրանց կեղտոտ խաղն է։ Եթե մենք դիտարկենք Եվրամիությունը, ապա Եվրամիությունը լուր է, և Արցախյան 44, և դրանից հետո, և Արցախը դատարկվեց, ոչ ոք ոչինչ չի խոսում։ Եթե նրանց պետք է, նրանք հուշում են Անգլիայից Եվրոմիությանը, Եվրոմիությունը սկսում է հաչալ, օգնել և այլն, իսկ եթե չկա նրանց խոսքը, թույլտվությունը, բոլորը լուր են։ Դրա համար պետք է հասկանալ նաև Եվրոմիության կոչվածներին, թե նրանք այդ ստրուկները ինչպես են տիրոջ դեմ, երբեք դուրս են եկել, դուրս են գա, և մեզ ոչ ոք այսօր աշխարհում պահապան չէ, եթե մտածում եք ընկացիկ, նույնպես ոչ, այսօր մեր շահերը մի գուցե մեզ ժերթվատան, բայց մեր շահերը միայն Իրանի հետ և Ռուսաստանի հետ է համընկնում, բայց այս լրտեսը այժմ փորձում է Ռուսաստանն ու իրեն փրկել, թե սա մինչև վերջ խաղում է իր խաղը, և սրան պետք է փախցնեն, և դա էլ պետք է հասկանալ, ինչպես Հիտլերին փախցրեցին։ Դրա համար այս երկուսի սիրախաղը, սա ամենավտանգավորն էր ոչ միայն մեզ համար, սա ամենավտանգավորն է նաև ամբողջ Ռուսաստան և Սովետական Միություն կոչված այդ երկրների համար։ Սա, և հիշեք ընմիշտ, թուրքերը միշտ, նրանք բերովի ազգերը, հրեաները, թուրքերը, ազերիները, թեկոս ռուսները,
բերովի ցեղատեսակները, նրանք միշտ ծառայում են Տիրոջը, որքան էլ ցույց տան որքո ընկերն են, բայց Տերը անգլիացիք սրան ձեռքով են ամեն ինչ կատարում, սա պետք է հասկանալ, և այսօր էլ, որ Ռուսաստանի, Մոսկվայի, հատկապես ամբողջ բանջարաբուստանային ապրանքները թուրքական են, ռուսները թուրքերին արդեն 50 միլիարդից ավել էլեկտրոկայան և այլ կառուցելու համար, սա ռուսական պետականության վրա շատ, շատ ծանր են նստելու, հենց սրա առած սրիկայությունների համար և նրա համար, որ մեզ էստեղից վերացնում է, և ապացուցեցի ինչն է պատճառը, որ մեզ էստեղից վերացնում են, դրա համար գանք ամենասկզբից, որպեսզի պարզ լինի, երբ որ այստեղ Լամանշում փորում էին թունել Ֆրանսիան և Անգլիան իրար միացնելու ծովի տակի դեռ մի փոքր ներքև գետինը լրիվ փորելով այն թվականներին 15, հիմա 50 միլիարդ արժողությամբ այդ երկու մեքենաները, կոխեցին գետնի տակ, որպեսզի դա լավ կատարեն, և կատարեցին այդ 33 կիլոմետրը փորեցին, և ենտեղ այժմ այդ գնասկները աշխատում էր. Հենց այդ ժամանակ դեբրոյլերը դեռ սրանից 6 տարի առաջ էր զգուշացրել, այս ամենը կառուցելուց 6 տարի առաջ արդեն այդտեղի գաղտնի գրադարանը զգուշացրել էր, որ հայեր ամեն նոր կարգը դա հայի և Հայաստանի Հանրապետության կորուստ է, և սա նոր կարգն էր։ Ինչի համար է սա նոր կարգը, առաջին անգամ իրենց մոտ ստեղծելով ամենաերկար 33 կիլոմետրանոց թունելները և բեռնափոխանակությունը տեսնելով, որ նավերից գնացքներով ավելի արագ է կատարում, նրանք ինչ մտածեցին, քանի որ փակել են, որպեսի մենք չօգտվենք, մոտակա երկրները իրար հետ կապ չունենան այս ամբողջ մետաքսի ճանապարհը փակելով, իրենց համար այսօր նրանք պետք է ստեղծեն նոր մետաքսի ճանապարհ, բայց դա այդքանը չէ, որպեսի դուք ավելի լավ հասկանաք, սկսենք ավելի խորը, ավելի խորը այս ամենը, որպեսի պարզ լինի, այս երկուսի սիրախաղը նորից կշարունակենք, այժմ անցնենք Իրաքի հարցին, Սադամի մոտ ոչ մի զենք չգտան, և Սադամին ոչնչացրեցին, իրենց աճեցրած Սադամին ոչնչացրեցին, միևնույն ժամանակ այստեղ մեծականակ հայեր, և հայերը ուրախացել էին, որ հրեացիք ենքան լավն են ջհուդները, որ իրենց տեղափոխում են Եվրոպա և այլ վայրեր։ Սա կատարում էր նրա համար, որպեսզի նաև հայեր չմնան, նորից չկազմակերպվի պետություն Իրաքում, այլ Իրաքը լրիվ վերանա, քանի որ հայերը կազմակերպիչ ազգին են։ Սա այդ գծով, և Իրաքը ինչի նրանք նախ վերցրեցին Քուեյթը Իրաքից, և հետո Իրաքը պայթեցրեցին, գալիս ենք հենց այն հարցին, որը տալիս է այս ամենի լուծումը, նաև Եգիպտոսում ստեղծելով բազմաթիվ ճգնաժամեր, հեղափոխություններ և այլն, որից հետո գալիս է սիրախաղը այս երկուսի միջև, և որից հետո Թուրքիան հարձակվում է առանց զգուշացնելու առաջինը Հալեպի վրա, Սիրիայի վրա, և Սիրիան դառնում է անապատ, ինչպես նաև Սադամից հետո Իրաքը, թեպետ նույն քարտեզն է, Իրաքում Շամիրամի և այլ հուշարձաններ անխնա ոչնչացնում էին ամերիկյան զորքը գողանում, որից հետո այստեղ կանգնած տանկերը տանկերի հետևից Անգլիա, Ամերիկա, Ավստրալիա, Կանադա տեղափոխում էին նավթը, և Անգլիայում այսօր կա Սևանա լճի 1/4 չափով
սարերի մեջ մխրճված մի լճակ, որտեղ միայն նավթ են հավաքել։ Նույնը կատարեցին նաև Սիրիայում, նորից ոչնչացնելով հայկական հետքերը։ Այստեղ ցանկացած տեղ, որտեղ էլ գնաք, դրանք հայկական հետքեր են։ Ինչ էին հարկավոր Իրաքը և Սիրիան։ Եթե Սիրիային ես դիտարկում էի, ապա Սիրիա Իրաքը դա մեզ ամենամոտ եղած երկրներից հետո պարզ էր, որ մեզ պետք է հարված հասներ, քանի որ որտեղ շատ նաև հայեր կային, ոչնչացնում էին։ Ինչն է պատճառը նաև Սիրիայի, ինչ են ցանկանում նաև Սիրիան, ինչու Թուրքիան մտավ Սիրիա և աշխարը նորից լուր էր։ Եվ ասնենք նաև երրորդ հարցին, ես նույն մասում տեղադրված երրորդ հարցին, Թուրքիան և ռուսները կազմակերպեցին, որպեսի պաղեստինցիները իբր հարձակվեն Իսրայելի վրա, և որ Էրդողանը Պուտինին սուտ կուտ էր տվել, ձեր լեզով եմ ամեն ինչ ասում, որպեսի պարս լինի։ Պատճառը էստեղ որն է։ Իսրայելը դառնում է մի մեծ երկիր, սրանց քշում են Օրդանան, ինչ է տեղի ունենում։ Եվ գծում եմ, Իսրայելի վերևից ներքև գալիս են նոր երկաթ գիծը, որից հետո էստեղ ավերելով արդեն երկաթ գիծը, նոր երկաթ գիծը նույնպես գնում է Աֆրիկա, և եթե սառնարաններով էին բերում և այլն, այսօր Աֆրիկայի ծայրից, հարավային աֆրիկական հանրապետությունից մինչև Լոնդոն կհասնի ընդամենը 16 ժամում ամենալավ մրգերը, բանջարեղենը և այլն, ինչ ցանկանում են։ Ահա թե ինչի Պաղեստինին այսօր այստեղից վերասրեցին, նոր աշխար կառուցելու համար պաղեստինցիներն են խանգարում, խանգարում է Սիրիան, խանգարում Իրաքը և խանգարում ենք նաև մենք և հատկապես խանգարում են նաև Ռուսաստանը։ Եվ այսօր տեսեք, այստեղից մտնելով այսպես Աֆրիկա, արդեն ամբողջ Աֆրիկայի հարստությունը կարողանում են տեղափոխել, որի մի ճյուղը անմիջապես Սիրիայով բարձանում է Թուրքիա և գնում Եվրոպա, և այդ նաև չինական հնդկական ապրանքները, և դրա համար այսօր նաև Իրանի Սիրիայում, երբ որ Իսրայելը նրանց դեսպանատան վրա հարձակվեց, Իրանը իբր պատասխանեց, և Հայաստանի Արցախից և Ադրբեջանի մի քանի մասից Նախիջևան, Արցախ և ոչ թե հենց Ադրբեջան կոչվող տարածությունից, այլ նաև այս ցեղատեսակը, որտեղ էստեղ կա, դրանց մոտից պետք է հարվածեն Իրանին, և Իրանի այս մասում գտնվում են բազմաթիվ 10 միլիոն ազերիներ, և նաև այսպես ճանապարհը բաց են։ Արդեն ձեզ համար հասկանալի դառա, որ Չինաստանից մի ճանապարհը այսպես է, և այդ ճանապարհը միանում է նաև սրան, ինչ հարկավոր է գնում է Աֆրիկա, Աֆրիկայից ինչ հարկավոր է գալիս էստեղ, և Թուրքիայում մեր մոտ է կատարվում գլխավոր, իրական Հայաստանում է կատարվում գլխավոր խաչմերուկը, թե որտեղից որը ուր է գնում։ Դրա համար Էրդողանի հետևը վառվելով, Պուտինի գրպանը նեխած խնձոր գցելով, Պուտինին համոզում է, որ հայերը ամպետ մարդ են, հայերին պետք է վերացնել, մենք թուրան ենք կառուցում, իսկ իրականում նրանք թուրան են կառուցում, որտեղ Ռուսաստանը պետք չէ։ Ահա այն քարտեզը, դրա համար նաև Իրաքին վերացրեցին, ինչ է այստեղ նաև Իրաքը հարկավոր, եթե ճանապարհը գնում է այսպես։ Կտեսնեք մոտ ժամանակներս նաև Հորդանանի հարցը կլուծի նաև Իսրայելը,
և Սիրիա Իրաքով այս կարճ ճանապարհով ինքը կունենա ավելի մեծ հնարավորություններ։ Պարսկաստանին ընդհանրապես չեն վերացնում և ինքը ցանկանում է նաև Սիրիայում դնել նաև մեկ այսպիսի կենտրոնական շրջադարձային պունկտը, որի մի մասը կանցնի Աֆրիկա, մի մասը նաև արաբական այս երկրները, և կենտրոնը կլինի դա իր մոտ։ Դրա համար Սիրիայից նա նույնպես հատվածներ կկտրի կվերցնի իրեն, ահա ամբողջ խաղը, և այստեղ Իրաքն էր խանգարում, եթե Սադամը լիներ, Սադամը պետք է ասեր, իմ երկրով պետք է ասնի, չանցավ գնդակարելու եմ, դրա համար Սադամին նախորոք արդեն վերացրել էին, և դրա համար այն երկրներում, որտեղ ղեկավարներին վերացնում են կամ երկրին քաշում են պատերազմի մեջ, ոչ թե գաղտագողի, Թուրքիան հարձակում էր նաև Իրանի իբր քրդերի այս վերին մասի համար։ Ահա, սա է հարցը։ Մի մասը, եթե ավելի մեծ գծենք, ավելի կոնկրետ, մի մասը այսպես գալիս է և գնում է ստեղ, մի մասը հենց մեր մոտով գալիս է և գնում է ստեղ։ Դրա համար Հայաստանը այստեղ պետք և ոչ էլ Իրանն է այստեղ հարկավոր այս վերին մասը։ Եվ այդ է պատճառը, որ երեքիս էլ կտրեցին, հենց Սիրիայում ոչ թե նավթեր, նավթը լավ էլ նա տալիս էր, քանի որ Անգլիայում կրթություն էր ստացել, նավթը նա լավ էլ տալիս էր իր տերերին, և նավթը կարող էր այսպես գալ, ահա դրա համար Սիրիան նույնպես ոչնչացեցին, և կասեմ, որ Սիրիա, Հայաստան, Պաղեստին, Իրաք, քանի որ այնտեղ արդեն չի կարող երկիրը ինքը իրեն պահել, վերցել են իրենց սկողության տակ, օրինակ այսքան մասը ցնեն Իրաքից, այս հետևի մասը այսպես կվերցնեն Սիրիայից, և նաև սա կվերցնեն Պարսկաստանից այսպես, և որտեղ մենք նույնպես խոչընդոտ ենք, մեզ կվերացնեն, քանի որ մի ճանապարհ, ինչպես նշել եմ, Բաքվով նաև նավերով գալու է նորից շարժվի, և արագաշարժ այդ նավերը պատրաստվում է Անգլիայում, իսկ գնացքները պատրաստվում են Ֆրանսիայում, Չինաստանում, Ճապոնիայում, և Գերմանիան հիմնական նրանց սարքավորումները ապահովող։ Ասա է ամբողջ խաղը, թե ինչու և Նատանյախում քաշվեց կռվի մեջ, և սա է կոորդինատորը ցանկացած այս հարցերում, նա և Իրաքի հարցում կա, և Սիրիայի հարցում կա, և Պարսկաստանի հարցում կա, և Հայաստանի, և Ռուսաստանի, իսկ Պուտինը մտածում է, որ սա անմեղ իր հավատարիմ բարեկամն է, իրենց գործընկերը, ինչպես ինքն է նշում, մեր լավ գործընկերը։ Եվ եթե մենք այսօր առաջ շարժվենք և դիտարկենք նաև Հայաստանը և Իրանը, իրականում Հայաստանը և Իրանը նրանց համար խոչընդոտ են, խոչընդոտ են։ Եվ պատահական չէ, որ և Էրդողանը և Ալևը համարում են, որ սա նույնպես իրենցն է, սա նույնպես պետք է վերցնեն, և այստեղ մեզ հետ միասին նաև փուռն են տրվում նաև վրացիները, և ազգությամբ օսետ, թե վրացի, Ստալինը, եթե դա լավ հասկանար տերերը իրեն ինչ են նախապատրաստել, նա ընդհանրապես Ադրբեջանը կվերացներ, և 18 թվականին Լենին, Աթաթուրք և այլն այն համաձայնագիրը, որ Ադրբեջան ստեղծեն, և որից հետո նաև Նախիջևան մի փոքր մաս ունենա, և որ այստեղ մաս չուներ, սրանք բոլորը կեղծիքներ են, որը տանում է մեր կործանմանը, և այսօր նաև ամենակարևոր հարցը այստեղ, և որ ցանկանում եմ նշել, ինչ են փորձում այս մասը գրավել, ինչ է շահագրգռված, որպեսի Նիկոլը տա այդ մասը,
Եթե ինտերնետից կտրում են, աշխարը ավելի քիչ է տեղյակ լինում և աշխարը ասում է, որ մենք միայն դեպքից հետո իմացանք, որպեսի հայերին նաև ուղիղ աչքերով կարողանան նայել, ալևը ինտերնետն է անջատում և դրա համար այսօր ավելի շատ կենաց մահու հարց է հենց այս մասը, հենց այս մասը կենաց մահու հարց է և դրա համար ամբողջ հայազգը պետք է կանգնի այստեղ, ոչ թե գազը և այլն ճանապարհը հիմնականում ինտերնետից կտրելն է, իսկ եթե ինտերնետից կտրվեցիք, աշխարհը ձեր բոլոր կապերը կտրվում է և աշխարհը չել հասկանա, թե պետ դա աշխարհի տերերի հրահանգն է և ձեզ էստեղ ոչնչացնելու են անմիջապես։ Նախորդ ֆիլմում երկու բառով ինձ թվում էր ասել եմ, բայց չեմ ասել, դրա համար այսօր պատրաստեցի հենց հատկապես այս հարցը, որ ձեզ ինտերնետից են կտրում։ Սա Պուտինն է անում, բայց Պուտինը չհասկանալով, որ սա ինքը հենց իրեն է հարված տալիս։ Հայաստանը հենց չեղավ այստեղ, որից հետո ինչ է տեղի ունենալու։ Ուկրաինային զինում են, Ուկրաինայից լինելու է հարձակում Ռուսաստանի վրա և նաև այստեղից այս ամբողջը վերացնելուց հետո Ռուսաստանին ծնկի են բերում, ատոմային զենքեր է վերացնում, որից հետո Ռուսաստանը դառնում է Հայաստանից ավելի վատ իրավիճակում միայն տարածություն, դրա համար այս ոչխարին ասեցի, որ Սերժ Սարգսյանը, եթե ցանկանում է, ես իրեն հետ կարող եմ գնալ, բացի դա առաջարկել այնպիսի բաներ, որը ատոմային զենքից ավելի շուտ աշխարհը կպայթեցնի։ Եվ քանի որ այս մասին խոսեցի, նաև այստեղ նշեմ, այս սոցերկրներ կոչվածները, այս քարտեզով մի քիչ, այս սրանք, այս մասը, այս սրանք, այս քանը, որի մեջ նաև Ուկրաինան, սրանք չեն օգտվելու դրանից, սրանք լինելու են երրորդ կարգի երկրներ, երկրորդ կարգի, այստեղ ինչ են ցանկանում անել տերերը, այն Եվրոպան, սկսած Ավստրիա, Շվեդիա, Նորվեգիա, Շվեդիա, Դանիա, Բելգիա, Ֆրանսիա, Անգլիա եւ այլն, Իտալիա, դրանց համար աշխատում են այս երկրները ստեղծում, սպիտակամորդները վայելում են եւ այս ճանապարհներով, ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, այսպես գալիս նաեւ այս մասով գալիս և ամեն ինչ ասնում է այստեղ, սրանք դրա ոչնչից էլ չեն օգտվում, օգտվում են միայն տերերը, սա է այս ամբողջ խնդրի հարցը և այստեղ Ռուսաստանը մնում է ՉՄՕ երկիր հենց այս աննասունի պատճառով, դրա համար քանի մենք էլ ունենք ժամանակ, իրենք էլ ունեն ժամանակ, և այս արդեն այստեղ իրենք պետք է լավ հասկանան, ինչ է կատարում այս ոչխարը, իրեն մոտ է հրավիրում սրանց այս հինգի ղեկավարներին, իբր թե իրեն են շնորհավորում, թե ինչ-որ մի բան, նաև այս երկու տականքներին և անմիջապես տեղում գնդակահարում միանգամից ատոմային զենքեր գցում սրանց բոլորի մայրաքաղաքների վրա և տերերին ասում, որ ձեր ծրագիրը այստեղ չի կատարվի, քանի որ 50 տարի այստեղ ոչինչ չէր կարող լինել։ Սա է իրենց փրկությունը և միևնույն ժամանակ այստեղ նաև մեր փրկությունը։ Այլ ճանապարհ չկա, ինչքան էլ ինչ մտածեք, այսպես թե այնպես նրանք պետք է կատարեն դա։ Եվ եթե եղել եք այստեղ կամ այստեղով անցել կամ դիտարկել թունելը, սա մի մեծ առելի աշխատանք է և այս առելի աշխատանքները դա իրենց ոչ թե մտահղացումն է, կապրիզն է տերերի, որ ունենան ավելի արագ և եվրոպացին, օրինակ ֆրանսիացին տանը նստած
նայում է Հնդկաստանում, իրեն համար ինչ-որ մի զարդ է ուզում ստանալ, հաջորդ օրը արդեն երկու օրից ինչպես աշխարում է ընդունված, մեկ-երկու օրից իր տանը ստանում է, երբ որ դեռ այդ զարդը հնդկացի աշխատող կանայք դեռ մի քանի ժամ վրեն աշխատանք ունեն։ Այս է ամբողջ հարցը, որին մենք գնում ենք վերջնական պարտության, իսկ նա, որ երկրից թալանել, սրա նրա հետևը մտնել այդ բոլոր ղեկավարները, դրանք բոլորը անամոթ պոռնիկ տականքներ են։ Եվ այստեղ այս մեծ դեսպանատունը սրանք թեկուս կառուցել են, ես մի քիչ Ռուսաստանի վրա եմ հույսը դնում, Պարսկաստանը, եթե չպարտվի Պարսկաստանի, և մի քիչ սրանց վրա, քանի որ սրանց ու արդեն անգլիացիների շահերը այդքան էլ իրար հետ չի համընկնում։ Նաև ձեր շատ սիրելի ելքից նաև շեշտեց Գարեգինը, որ 15 միլիարդ դոլար ազերուն նավթի նոր պայմանագիր է կնքել Անգլիան։ Ֆրանսիացիները 42 միլիարդի սարքավորումներ են սարքել նոր հանքահորերից նավթերը, նավթը գազը հանելու համար։ Ձեր բոլոր սիրելիները նրանց մոտ են։ Միակ այստեղ, որ մնում է այդտեղից, որ իրեն այստեղից ոչինչ չկա, դա նահանգներն է։ Եթե նահանգներն էլ, Ռուսաստանն էլ, երկուսն էլ երես են թեքում, մենք ոչնչացած ենք արդեն։ Եվ հաջորդը, այստեղ ես ինչի համար եմ սա ցուցադրում, այս փոխգնդապետը ասեց, որ սրանով մենք մեզ վերջացնում ենք լսելով այդ տականքին, այլ բառերով դա նույնն է, պետք է նման մարդկանց կողքին կանգնել, նրանց պաշտպանել, որ չտանեն նույնպես փակեն բանտերում, իսկ հատկապես դուք նայել եք այս ֆիլմը, այս մոլախոտների, հատկապես այս երեք մոլախոտների դեմքը, սրանք հայի տեսակ չեն, սրանց անմիջապես տեղում պետք էր գնդակարել, սրանք բացի այդ գործը ուրիշ ոչինչ աշխարում չեն կարող կատարել, թեպետ Հայաստանում, ոչ գյուղատնտես կարող են լինել, միայն դուրպակող և սա, իսկ դուրպակողներ այդքան մեզ պետք։ Դրա համար մտածեք, հայեր, մտածեք, վերջը բերում են անգլիացիները մեր օտարների ձեռքով, բայց դուք հասկացեք ես ամենը, չարի վերջը, որքան էլ մտածեք, այ այստեղ ցուցադրում եմ նաև այս լկտի երկուսին, հատկապես սրան, որին պետք է գնդակարել։ Ահա, եթե ես քննարկում եմ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և սահմանադրության դրույթները, և դիտում ես, որ կարողանում ես մի քանի կիլոմետր դիտել ըստ մեր սահմանադրությամբ, և կարող ես 800 000 մետրից սահմանադրության բոլոր դրույթները կատարել, սա է ձևը, այլ ձև չունեք, ազգովի գնում ենք կործանման։ Եթե մտածում եք, որ ժողովուրդը պետք է ոտքի կանգնի, կամ կան այն մարդիկ, որոնք մի 100 հոգի տարբեր տեղերից, օրինակ Սերժի խմբից, Ռոբերտի խմբից, Ծատուրյան, Մատուրյան, Դոդիկ, Մոդիկ, դրանք այդ բոլորը, ելք, մելք, բոլորը պետք է հավաքվեն, չհասկան, մեկ կասկացի, որ կհավաքվեն, սա է, քանի որ մի մասի վրա ԿԳԲ-ն գործեր ունի, նրանք կվախենան դուրս գալ, թե պետ լավ էլ ցանկանում են, իսկ մի մասն էլ քնած է, իսկ նրանք, ովքեր կանգնած եք, ձեզ տանելու են փակեն և երկիրը տուրը տան, դուք ձեզ թուրքերը բերթում են գալու, ասեն սալամ ալեյքում, սրանց էլ դրսում են մորթելով ասելու սալամ ալեյքում։ Այս տականքը իր ջհուդ կնոջ և Լևոնի ջհուդ կնոջ հրահանգը կատարելով, և Պուտինին խապեց, և հայերին խապեց, և ամերիկացիներին խապեց, սա միայն կատարում է Եվրոպարլամենտի և անգլիացիների ծրագիրը Էրդողանի և Ալիևի հետ համաձայնեցրած, և սա արդեն վերջն է, եթե այստեղ կասկածներ կա, ամեն ինչ կարող եմ հատիկ-հատիկ ապացուցել,
Եվ եկեք սրան բռնելուց հետո ես գամ այն հարցերը, որոնք ես կտամ այս տականքին, դուք կտեսնեք, որ այս տականքը նույնիսկ մեկ վարդյան նստելու իրավունք չուներ իր ամբողջ ջհուդական անձնակազմով, դրանք բոլորը ջհուդ լակոտներ են, ինչպես միշտ ասել է։ Եվ Անգլիայի դեսպանատան առաջ պետք է գնալ և այս ամենը կարդալ, մի պահ կանգնեցրեք, ինքներդ կարդացեք, ում պետք չէ, չեմ ուզում շատ ժամանակ ծախսել սրա վրա, քանի որ ավել լավ է լինել այնտեղ։ Բևերի մասին, ձեզ թվում է, որ Բևերի մասին ես նախորդ ֆիլմում ասացի, որ նրանք ծախված սրիկաներ են և այլն, չէ, նրանք ում ճյուղը տանում են, այդ ճյուղն էլ չի հաստատում, և երեք միայն Գարեգին Չուխաջյանը ապացուցեց, որ նա ինքն էլ է զարմացած և այնքան էլ զարմացած չի, համոզված ասում է, որ նույնպես, որ Անգլիայից մենք հույս չունենանք, Անգլիան լրիվ բարերով չասես, նա մեր համար առաջին դավաճանն է։ Այս մարդիկ էլ լավ հասկանում են դա, սրանց միացեք, բայց եթե սրանց միանում եք և սրանք տանելու են միայն այդ ճանապարը, որը տանում է փակուղի, մեկ միանա, ոչինչ ասեք Նիկոլին, նախ հետո ձեր մեջ ձեր հարցերը լուծեք, բայց սրա առաջարկը, այս մարդու առաջարկը, դա ամենաճշմարիտ առաջարկն է։ Եվ եթե ձեզ թվում է, որ ես սրանց կողմ էի, հիմա դեմ եմ, չէ, ես ոչ սրանց դեմ եմ, ոչ կոմ, միշտ ասել եմ, սրանք ում մարդն էլ լինեն, եթե տանելու են լավ ճանապարով, և ամենա երկարը իրոք որպես ուշ իրենք մնացին, դրա համար պետք է սրանց միանալ, եթե սրանք ասեն գնում ենք Ամերիկայի հետևից, խնդրեմ ամերիկացիներին կանչեք, փաստաթղթերը ցույց տվեք, չէ, մենք միայն հույսներս պետք է դնենք մեզ վրա, կամ Ռուսաստանին էլ է գցել Ալիև, Էրդողանը, Նիկոլը և մեզ էլ, և սա արևմուտքի ծրագիրն է, որ քանի որ պետք է կառուցվի նոր մետաքսի ճանապարը, եկեք նրանց հետ մեր հարցերը լուծենք։ Իսկ թվում է, սրանք ճկուն մարդիկ են և կհասկանան ամեն ինչ։ Իսկ ինչ թվում է, որ ես դեմ եմ, որ այսօր սրանք, այս մարդիկ նույնիսկ այս մոտ մեկ տարվա ընթացքում միշտ նստացույց անելով մեծ գործ են արել, մեծ գործ են արել և մեծ գործ են անում, և միացեք, ես չեմ ասում մեկ միանա, ես ասում եմ, որ միամտաբար սրանքել են խաֆել անգլիացիների այն արտահայտություններին, որ կոգնենք ձեզ հայերիդ, այստեղ միշտ հայեր են ապրել, նրանք միշտ երգերեսանիությամբ ուրիշի ձեռքով կատարել են իրենց սրիկայությունը, իսկ այս մարդիկ, ինչպես նաև բոլորը, ինչպես նաև թագավորական ծագում ունեցող Մայքլը և այլն, բոլորն էլ կարող են սխալվել, բոլորն էլ կարող են սխալվել, բայց իրենց կատարածը ազգանվեր գործ է, և հասկանալ է, իրենք միակողմանի Պուտինին մեղադրելով, սա միայն Պուտինին մեղադրանք չէ, սա Պուտինին այն մեղադրանքն էր, որ բարեկամական պայմանագիր ունես կնքած, ինչպես ես մարդն է արտահայտում, բարեկամական պայմանագիր ունես կնքած, բայց պադլեցի նման մեզ հետ վարվեցիր, սա է հարց, եթե պադլեցի հետ ես մեզ հետ վարվել, ապա ասում ենք այլ կոմ, իսկ թե ես մարդիկ ինչ կկատարեն, թե պետ սա իրենց հետ կապ էլ չունի, սրա վրա կարել է խաչքաշել այս ծախված ոչխարի, ես մարդիկ միշտ էլ լավի, միշտ էլ հայի լինել չլինելու հարցի համար պայքարող մարդիկ են, ես վատ բան չեմ ասել, միայն ասում եմ, նորից եմ կրկնում, լրիվ սրանցել են խապել այն հարցով, որ մետաքսի նոր ճանապար է բացվելու և գալու է Հայաստանով, հիմա բացատրեմ, որպեսզի իրենց էլ պարզ լինի, ձեզ էլ պարզ լինի, ես երեք չուզեցի շատ երկար բարակ խոսել, այժմ այդ մետաքսի ճանապարի մասին նորից էստեղ ասեմ, ըստ Բևերի, որին Ամերիկայում թե Եվրոպայում ես չգիտեմ որտեղ խապել են, իբր
Հնդկաստանից նավերը բարձած, քանի որ արանքում Պակիստանն է, պետք է գային Հնդկաստան, Իրան, չգիտեմ պորտերում որևէ մեկը աշխատել կամ գիտեք, ինչ աշխատանք է, որքան ժամանակում է դա կատարում. Եթե շատ արագ աշխատեն այդ մեծ նավերը, թեկուզ փոքր նավեր, մոտավորապես 6-8 մինչև 10 ժամ մինիմումն եմ ասում, հարկավոր է որպեսի բարձեն, մի 10 ժամ էլ էստեղ, արդեն 20 ժամ, գնացքը եսպես եկավ Հայաստան, եկավ էստեղ նորից լրվեց, նորից Վրաստանում բարձեցին նավերը, եկավ էստեղ նավերից իջավ, արդեն մինչև հասնում է տերերին, դա դառնում է 10-12 օր, դա նույն է, որ էստեղից միանգամից կան եսպես մտնեն ու տանեն, խապել են այս մարդկանց, որ նոր մետաքսի ճանապարհ են կառուցում, որ ես մետաքսի ճանապարհը Չինգիսխանից հետո գիտեին, չեն փակել և չեն էլ բացել, իսկ իրականը, եթե մենք քննարկում ենք այ էստեղից սկսած այսպես, երբ որ գալիս է ճանապարհը, գալիս է Ղազախստանով, եթե նույնիսկ Ռուսաստանից Դաղստան բան չեն կտրում, գալիս է այսպես, միայն այս մասով գնացքը անցնում է պոնտոնների վրա, որից հետո Հայաստան, Վրաստան, Թուրքիայով մտնելով գալիս է այստեղ, Թուրքիայում բաժանարար գծով, և այստեղից մինչև Անգլիա, այս ամբողջ 10,000-11,000-ը նա անցնում է 24 ժամում, սա է նրանց նպատակը և արանքում խաչ են քաշում, և ռուսների վրա, և ինչի չեն այս ծրագիրը ասում, քանի որ արանքում խանգարում ենք վրացիները, հայերս և իրանցիները, նախ մեզ են էստեղ ոչինչ ասնում, թեպետ Իրանը լրիվ չեն վերցնում, իրենք այլ Իրանի հյուսիսային մաս, իսկ մեզ ու վրացիներին չմո են սարկում, նույնը ուկրայնական հարցով էստեղ նախ կապիտուլյացիա են ենթարկում Ռուսաստանին, հետո Ռուսաստանին զրկում ատոմից, դառնում է մեզնից բետար չմո, ճիշտ է արանքում մենք վերանում ենք, և այս չմոների պատճառով մենք վերանում ենք, երբ որ Սերժիկ, Ռոբիկ և այլն միայն կատարում էին, նա որ Հայաստանը քանդեն, ավիրեն, միայն միլիարդներ տանեն և հայազգը 5,000 դրամով ծախում էր. Սա է ամբողջ ծրագիրը, ամբողջ մեխանիզմը, որով շարժում են աշխարհի տերերը, սա է. Ես միշտ ասել եմ, ես միայն նրանց եմ ուսումնասիրում, և միայն նրանց ուսումնասիրելով ինքները դրեք և մաթեմատիկորեն, և ինչպես ցանկանում եք հաշվել, 400 սրեդնին վերցրեք 400 կիլոմետր ժամ արագությամբ գնացքը, թեպետ եթե այստեղ վերցնում են Ղազախստանից միանգամից այսպես, Իրանի վերևը վերցնում են այսպես, մտնում է Թուրքիա, գալիս այս մասը, սրանք բոլորը ավտոմատ գնացքներ են, և մի մեկ օրվա ընթացքում այստեղից հասնում, նույնն է Հնդկաստանից գալիս է, միայն Տաջիկստան մտնելով նորից միանում գլխավոր գծին, նորից նույն բանն է, ինչ են էստեղ ցանկանում Ռուսաստանի, Հայաստան, Վրաստան, Իրան վերացնել, քանի որ այդ ճանապարհը գումարներ է, հարստանալու ձև է, և հայերը, վրացիները կամ իրանցիք ինչի հանգստանան, երբ որ մենք բլոկադայի մեջ ենք, կտրեն Իրանին էսպես, մեզ էստեղից կվերացնեն, և իրենց պետք է նաև Դաղստանը, դրա համար Էրդողան և այլն սխալ չեն խոսում, միացնելով Ղազախստանին ամբողջ ճանապարհը 2-3 գծով իրենցն է, էստեղ միայն պոնտոններով, մեկը Իրանով, մեկը Հայաստան, Վրաստան, Թուրքիա, և այս բաժանարար գծում, որը նույնպես Հայաստանի տարածությունում, այսպես մտնում են Իզրայելով, Աֆրիկա, աֆրիկական բույսերը, բանջարեղեն մրգերը Լոնդոնում ստանում են մի քանի ժամվա ընթացքում, նույնը էստեղ, և միևնույն ժամանակ միայն այս մասում, էստեղ, միայն էսքան տեղ,
կողքով անցնում են նաև մարդատար գնացք, որը մի քանի ժամում կգան այստեղ կհանգստանան և հետ կվերադառնան, ուրբաթ երեկոյան կգան կհանգստանան, կիրակի երեկոյան հետ կդառնան, սա է ամբողջ իրենց մտածածը և այս երկու տեսակները, որոնք աշխարի կեսն են ներկայացնում, այս երկուսը միասին վերցրած, եւ այստեղ Ֆիլիպիններ, Կորեա, Ճապոնիա եւ ներքև արդեն Ինդոնեզիա եւ այլն, այս տեսակներին աշխատեցնելով իրենք շվշվացնելով ապրելու են, իսկ այդտեղ շվշվացնելով ապրելու կամ օգուտ ստանալու մենք պետք չունենք, քանի որ եթե հայերը, ինչպես իրենք են ասում, հայերը հզորացան, աշխարին կտիրանան։ Դրա համար մեզ էստեղ մեր ձեռքով Հայաստանի ղեկավարների, միևնույն ժամանակ Ռուսաստան, Ալիև, Էրդողանի ձեռքով կատարում են, հետագայում էլ հայերը կասեն նրանք սուրբ են, միգուցե բերեն Պուտինին էլ որպիսի կամ Էրդողանի գլուխն էլ հայերը կտրեն հանգստանան, բայց արդեն առանց հայրենիքի։ Այսքանը և հաջորդ միշտ էս մասը կշարունակեմ, արդեն սանց հետո կլինի 100% շարունակելի մեկ և այլն, եթե նոր նորություններ կամ նոր հաշվարկներ, ավելի մանրամասներ կուզեք իմանալ, որպեսի պատրաստ լինեք, իսկ նա ինչ-որ տեղի ունենում այսօր կրկնություն չլինի ասելը, ցանկանում են այստեղ մեզ, մեր ինտերնետն էլ կտրեն, աշխարի հետ կապը կտրեն, այստեղից փակեն և խեղտելով Հայաստանին չկարողանան նույնիսկ աշխարին ասել, որ մեզ մորթում են։ Հասկացեք, այս մասը ամենակարևորն է, դրա համար Նիկոլը իր տերերի հրահանգը կատարելու համար, հետևը պատրելով, մինչև $1000 փող է տալիս ոստիկաններին, որպեսի ծեծելով մարդկանց ստիպեն և այս մասը տան Ադրբեջանին։ Սա է, հասկացեք, սա կատաստրոֆիկ իրավիճակ է և այս մասը բացատրեք նաև, եթե դուք ինտերնետ կապը տալիս եք, բանկային, ինտերնետ և այլն, բոլոր ձեր կապերը խզվում է, քանի որ այդ ամբողջը դառնում է սրա ձեռքին և սա է դառնում Հայաստանի իրական տերը։ Հասկացեք, ամեն մի մետրը այդտեղ շատ կարևոր է և ամենակարևոր հարցը, միայն կատարեք սամանադրությամբ, բացի այս մեր սամանադրությունից, որ ունի սև և այս բաց գույնը, բացի դա մեր սամանադրությունում ամեն մի կետ, ամեն մի շուրուպ իր տեղը, ամեն ինչ իր տեղը հատիկ-հատիկ նորմալ ձգված է, միայն այս սամանադրությամբ կարող եք այդ հարցը լուծել և եթե այս սամանադրությամբ սրանց հարցը թեկուս ԿՊԱ-կաններից մի 10 հոգի գաղտագողի վերացնում եք, ոստիկան եք գյուլում, հրապարակում կախում եք պլակատ, եթե ոստիկանները դուրս եկան համազգեստով կամ հարձակվեցին ժողովրդի վրա, գյուլվում են բոլոր ոստիկանները, մի 10-12 հոգի սատկացնեք, մնացածը փախչելու են և մեկ է սրանք իրենց ամսական փողերը ստացել են, սրան արդեն կհասնեք և իրականությունը կիմանաք, ինչ որ ես ասում եմ, այս ամենը նաև կարելի է ստուգել, եթե կարողանում է այս ոչխարը սրան Ալիևին կամ այս 5 հանրապետությունների շեֆերից մի քանիսին թեկուս բոլորին բերի Մոսկվա և սկսի նրանց ճզմել իմանալ ճշմարտությունը։ Դրա համար թուրանը ստեղծում է և այստեղ ոչ մի կասկած չկա, թուրանը ըստ իրենց ուզում են ստեղծել նաև այսպես կտրեն, հասկացակ թուրանը ինչպես են ուզում կառուցել և չեչենները և մյուսները լավ չեն հասկանում, այսպես կտրելով, մի գուցե Բուլղարիա, Ռումինիա սրանք էլ վերցնեն իրեն ձեռքը, Ուկրաինա և հաջորդ ճանապարհը, որը նախատեսված է մինչև 35 թվականը, հաջորդ ճանապարհը կբերեն հենց այսպես,
Ուկրաինայով դուրս կգան, կգան այսպես, ավելի կարճ, ամենակարճ եւ ամենա իրենց համար նպաստավոր, թեպետ Էրդողանի սա դուրս չի գալիս, բայց այլ են նախատեսում այս ճանապարհը. Եվ հասկացեք, սա մեր լինել չլինելու հարցն է, մեր տեսակի լինել չլինելու հարցն է, ոտքի կանգնեք, հայրենիք ոչ մի երկիր չի դառնա մեզ, թեկուս ոսկու ու պլատինի մեջ ինչ-որ մի տեղ տան ամենալավ բանալը.